Բարև ձեզ, բարև ձեզ, սիրելի բարեկամներ, սկսում ենք մեր արդեն ավանդական դարձած գիրակնորյա ուղիղ եթերը։ Ես կսպասեմ, մինչև դուք հավաքվեք, այո, օրը կիրակի է, մի փոքր էլ մռայլ այլ օր է, այսպես, բայց աստղաբանական իրադարձությունները չեն սպասում իրար հետևից, հետաքրքիր մեզ հունիսին շատ հետաքրքիր իրադարձություններ են, նաև մտահոգիչ իրադարձություններ են սպասվում այն ինֆորմացիան, որը ես ձեզ այժմ կներկасնեմ, իհարկե այլ աղբյուրներից դուք չեք ստանա, ես էքսկլյուզիվ ինֆորմացիա եմ ներկացնում եմ այն, ինչ որ ես իմ հետազոտությունների արդյունքում եմ, այսպես այն տեղեկությունը, որ ես ստացել եմ իմ հետազոտությունների արդյունքում, այնպես որ աստիճանաբար հավաքվեք, եթերաժամը ինչպես միշտ սահմանափակ է, ժամանակս միշտ այսպես սուղ է, այնպես որ գրեք ինչպես է լսվում, ես բոլորին ողջունում եմ, սիրելի բարեկամներ, աստիճանաբար հավաքվեք, որպեսզի սկսենք եթերը։ Աստիճանաբար հավաքվեք։ Եվ այսպես, իհարկե գիտեք, որ արդեն մայիսի 19-ին մեզ մոտ տեղի կայացավ, տեղի ունեցավ այդ մայիսյան նորալուսինը, բավականին լարված մոլորակային հարաբերակցություններով, և մայիսի 21-ին արդեն սկսվեց մեզ մոտ երկորյակների ժամանակահատվածը, արեգակը, հենց այսօր, մայիսի 21-ին, հենց այսօր, սիրելի բարեկամներ, հենց մոտ 1 ժամ առաջ, Երևանի ժամանակով 19:09 րոպե, արեգակը մոտ գործեց երկորյակներ։ Դե գիտեք, երկորյակները մի փոքր, ինչպես մի շլացուցիչ, այ Գանե Հակոբյան, շատ շնորհակալ եմ ձեզանից, ես զգացված եմ, որ գնահատում եք իմ աշխատանքը, շատ շնորհակալություն բոլորին, հասճանաբար հավաքվեք, այսօր հետաքրքիր եթեր է լինելու, հետաքրքիր նյութեր եմ ձեզ համար նախապատրաստել, դե գիտեք, որ երկորյակները, նրանք փոփոխական նշանի տարբերություն ցուլ աստղակերպի, 30 օր մենք ունենք ապրիլի վերջից մինչև մայիսի 21 ունենք ցուլ աստղակերպ, իսկ ցուլը գիտեք, որ կայուն նշան է, դանդաղաշարժ նշան է, չնայած ուրան մոլորակի առկայությունը ցուլ աստղակերպում 18 թվից արդեն բավականին ակտիվ է դարձրել այս նշանը, այսպես տրանսֆորմացիոն նշան է, ակտիվ փոփոխությունների նշան է դարձել ցուլը, և բավականին ակտիվ ռազմաքաղաքական իրադարձություններ է ընդեղի ունենում, հատկապես մայիսին, որը եւ արդեն կանխատեսված էր իմ կողմից մի քանի ամիս առաջ, եւ նա ապրիլյան եթերներից նաեւ կարող եք դիտել, կհամոզվեք, որ իսկապես մայիսը բավականին այդ լարվածությունը շարունակվում է, երբ արեգակը իհարկե տեղափոխվում է նաև երկորյակների մեջ, երկորյակները անկայուն նշան է, նրանք հիմնականում այսպես ծա իրատեսական նշան է, որովհետև ներկայի հետ կապված են բոլոր փոփոխական նշանները, նաև այ երկորյակները ավանդական աստղաբանության մեջ կոչվում են երկմարմին կենդանակերպ, այսինքն երկմարմինը նշանակում է երկու մարմիններից բաղկացած, դե գիտեք, որ բոլոր այդ նշանները, թե երկորյակները, թե աղեղնավորը, թե ձկները, թե կույսը, դրանք բոլորը համար են, դե բացի կույսից, գրեթե բոլոր այսպես փոփոխական նշանները երկմարմին են, այսինքն ձկները երկու ձկներ, աղեղնավորը դա կեսը մարդ է, կեսը ձի, և երկորյակները դրանք երկու այսպես զույգ եղբայրներ, հա, երկորյակների խորհրդանիշը երկնքում դա է, որոնք հետագայում անմահացել են և իբրև երկնային համաստեղություն այնտեղ տեղափոխվել։
Սիրելի Ռիմա, դուք ուզում եք, որ ես դες մի բան ասեմ, բայց հունվարի 20-ը շատ քիչ է, որպեսզի ձեր մասին ինչ-որ տեղեկատվություն ես հաղորդեմ, դա անհրաժեշտ է ամբողջ ձեր ծննդյան տվյալներ, այդ թվում նաև ծննդյան ժամը, եւ դա իհարկե տեղի ունենում բացառությամբ անհատական խորհրդատվության ժամանակ։ Արի, արին հա տեսնենք ես, հա չէ, չի ուզում։ Զունգա եւ այնպես որ գիտեք, որ երկվորակների համար այժմ նախատեսված է զեղչ, որովհետեւ դա իրանց ամիսն է, ես շնորհավորում եմ բոլոր նրանց, ում ծննդյան օրերն են մայիսի 21-ից եւ մինչեւ հունիսի 21-ը, կարծեմ, մեկ վայրկյան ասեմ, մինչեւ հունիսի 21-ը, մինչեւ ամառային այդ արևադարձը, մինչև սկիզբը Խեցգետին աստղակերպի, բոլորին շնորհավորում եմ եւ հրավիրում եմ խորհրդատվության, որովհետեւ այժմ գործում են զեղչեր իբրև ծննդյան նվեր, ես ձեզ նվիրում եմ այդ զեղչը, շտապեք, որովհետեւ հուլիս ամսվանից իմ խորհրդատվությունը ավելի թանկանալու է եւ օգտվեք այս բացառիկ հնարավորությունից, սիրելի երկորյակներ, իհարկե ես բոլորին եմ հրավիրում խորհրդատվության, ոչ միայն երկորյակներին։ Աննե ջան, արյուծի մասին խոսելու եք, այս ամսվա վերջին քննություն եմ տալու, դե արդեն Մերկուրին առաջ ընթաց է գնում, հետ ընթաց իր ընթացքը կանգ է առել, այնպես որ եւ հունիսին իհարկե ավելի բարենպաստ է քննություն հանձնելու համար, որովհետեւ հունիսի 11-ին Մերկուրին մոտ կգործի արդեն երկվորյակներ։ Մեկ վարկյան, բոլորը ուզում են տեսնել իմ փիստոյին, այժմ ես ձեզ կներկայացնեմ Կասանդրային։ Կասանդրա, բարևի, բարև ձեզ, բարև ձեզ, սիրելի բարեկամներ, բարև ձեզ, դե մի բան ասա, լավ, դե ուզում է գնա, հախար, ահա, երկվորյակների ղեկավար մոլորակը, սիրելի բարեկամներ, դուք գիտեք, որ Մերկուրի մոլորակն է, իսկ Մերկուրին ոչ չար մոլորակ է, ոչ բարի, նա բարիների հետ բարի է, չարերի հետ չար, այնպես որ արդեն պարզ է, թե երկվորյակների այդ երկակի բնույթը արդեն հենց Մերկուրից է գալիս, հենց դրանից է գալիս, որ Մերկուրին մազերը ամբողջը թողեց իմ վրա ու գնաց Հիստոն, ահա, այնպես որ այդ բոլոր իրադարձությունները, որոնք տեղի կունենան Մերկուրի նշանի սահմաններում, այսինքն երկորյակ աստղագերբի ժամանակահատվածում, նրանք բոլորն էլ այսպես երկակի բնույթի են, այնպես չէ, որ հստակ մենք կարող ենք հասկանալ, թե դա ինչ է, ինչ պայմանավորվածություններ են, ինչ դա ապագան է ցույց տալու, որովհետև հենց այդ միայն խոսակցությունը, երկորյակը դա միայն խոսակցություն է, իսկ այդ գործողությունները ավելի լուրջ իրադարձությունն են, դրանք արդեն ապագայի հարց է։ Եվ հետաքրքրականը այն է, որ իհարկե նաև գիտեք, որ Պլուտոնը արդեն մուտք է գործել ջերհոս աստղակերպ, նա 15 տարի գտնվում էր այդ եղջյուրում, այդ եղջյուր աստղակերպում, 2008 թվականից եւ տանջում էր բոլոր այդ խեղճ այդ եղջյուրները, տանջվել են այս 15 տարիների ընթացքում, բայց այժմ հիմա տեղափոխվել է արդեն ուրեմն ջերհոս աստղակերպի մեջ, եւ այսօր, հենց այսօր, քանի որ այսօր հենց մայիսի 21-ին Արեգակը մտնում է երկվորյակ, արդեն մտել է երկվորյակ, մի ժամ արդեն երկվորյակների մեջ է մտել, ուրեմն ժամը 6-ին այսօր Արեգակը Պլուտոնի հետ կազմելու է եռանկյունի արդեն, այսինքն արդեն այսօրվանից ինչ-որ գործընթացներ ռազմաքաղաքական պետք է սպասել եւ կարծում եմ լինելու եմ, բայց այժմ ես ուզում եմ մի փոքր մտահոգություն հայտնել, դուք անընդհատ առյուծներից եք հարցնում,
Եվ մեկ առյուծ կա, որը բավականին այսպես տաղանդավոր եւ հմուտ զորավար է, եւ դուք անդադ ինձ հարցնում եք, ով կարող է մեզ օգնել։ Այո, այդ մարդը, որը հիմա կալանավորված է, դա Գրիգորի Խաչատուրովի մասին եմ ես ասում, նա առյուծ է, ծնվել է հուլիսի 30-ին 1977 թվականից, ցավոք մենք ժամը չգիտենք նրա ծննդյան, բայց խնդիրը նրանումն է, որ բավականին այսպես մութ համբեր են կուտակվել այս անձնավորության, դա նա շատ տաղանդավոր զորավար է, բավականին այսպես հմուտ է իր ռազմական գործում, սակայն այժմ նա անհասկանալի պատճառներով կրկին կալանավորված է, մութ ուժերը արգելափակում են նրա մուտքը դեպի այսպես նախահարցակ լինող թշնամին, որ անդադ և Գեղարքունիքում և Սյունիքում նախահարցակ է լինում, և դա շարունակվելու իհարկե նաև մայիսի վերջում և հունիսի ընթացքում, և ահա հատկապես ես շատ մտահոգված եմ, որովհետև նրա կյանքին ես վտանգ եմ տեսնում, և դա հատկապես հունիսի 1-ի մոտակայքում, քանի որ մենք չգիտենք նրա ծննդյան ժամը, ցավոք ես հստակ չեմ կարող ասել հենց, բայց այդ մայիսի հունիսի 1-ը շատ վտանգավոր օր է նրա կյանքի համար, ինչու, որովհետև այստեղ հենց բռնի մահվան վտանգ կա, Մարսը արեգակ անցնում է իր Մարս և Սև Լուսնի միջով երկվորյակներում, իսկ Մարս մոլորակը, որը արդեն երեկվանից, մայիսի 20-ից մուտք է գործել առյուծ, անցնում է նրա արեգակի վրայով, շատ մտահոգիչ է, նաև Պլուտոն մոլորակը, որը գտնվում է այժմ Ջերհոսում և անցնում է Խաչատուրովի Լուսնի վրայով, հենց այդ հունիսի 1-ը, այդ օրը, հունիսի 1-ի օրը շատ վտանգավոր են նրան, ես չեմ կարող ասել հստակ այսպես թող չկատարվի իմ կանխատեսումը, թող դա այդպես չլինի, բայց փորձ կատարվելու է, դուք կտեսնեք ցավոք բոլոր այն մարդիկ, ովքեր կարող են օգնել մեզ զորքերին հաղթել թշնամուն, ահա նրանք բոլորը այսպես հանվում են շարքից, և դա շատ մտահոգիչ է, նամանավանդ, որ այսինքն շատ կարևոր, ասածս նաև, որ շատ կարևոր է իմանալ ձեր կոնկրետ ծննդյան տվյալներ, այսպես որ դուք հարցնում եք առյուծ, չգիտեմ, երկվորյակ, խեցգետին, դա շատ քիչ է, որպեսզի հստակ կանխատեսում անել, նաև իհարկե շատ կարևոր է ծննդյան ժամը, եթե օրինակ մենք Խաչատուրովի ծննդյան ժամը իմանայինք, ես ավելի շատ ինֆորմացիա ձեզ կհայտնեի, սակայն դե ժամը ես չգիտեմ, եթե որևիցե մեկը գիտի, թող ասի, ավելի մանրամասն պատմեմ նրա մասին, դե ամեն դեպքում նաև Սև Լուսինն է գտնվում առյուծ աստղակերպում, դա էլ իր հերթին Սև Լուսինը հետաքրական է, որ Խաչատուրովի Սատուրնի վրայով է անցնում, ասինքն ինչ որ կարմիկական նախկին կյանքերից եկող ինչ որ շատ վտանգավոր իրավիճակ, այսինքն այն ինչ որ հիմա կատարվում է, դա կարմիկական այսպես ճակատագրական ինչ որ շատ վտանգավոր իրավիճակը, որը գալիս է նրա նախկին կյանքերից անգամ, ես կարող եմ ասել, որտեղ նաև Լուսինը և հարավային լուսնային հանգույցը մոտակայքում են գտնվում նրա Ուրան մոլորակի հետ, այսինքն ինչ որ նախկին կյանքերի հետ կապված ինչ որ շատ վտանգավոր ինչ որ միջադեպ է եղել այս կյանքում, նույնպես դա իրականացվում է, թե չգիտեմ, դե եթե նա իհարկե, եթե ամեն բան լավ ավարտվի, նա շատ մեծ այսպես օգնություն է ցուցաբերելու մեր բանակին, մեր ազգին, այսինքն շատ տաղանդավոր մարդ է և տա Աստված, որ ամեն բան լավ լինի։ Լավ, դե այժմ ես ներկայացնեմ արեգակի ընթացքը, ուրեմն երկվորյակներով, ինչ հարաբերակցություններ, ինչ մոլորակային հարաբերակցություններ մենք ունենք, իհարկե այդ նորալուսնով, այսինքն մայիսի 19-ից հետո և հատկապես մայիսի 21-ից հետո, երբ արեգակը մուտք է գործում երկվորյակներ, սկսվում է բավականին լարված ժամանակահատված, որովհետև արեգակը գնում է դեպի քառակուսի, Սատուրնի,
Սատուրնի հետ։ Սատուրնը շարաբաստիկ մոլորակ է, այսինքն սահմանափակող մոլորակ է, իսկ Արեգակը մեր էներգիա տվողն է, մեր լույսն է, մեր այսպես ամեն տեսակ դրականի հովանավորը, ինչ որ կա մեր էներգիան, որը մենք ունենք, եւ Սատուրնը, որը սահմանափակում է, խեղդում է, այսինքն շատ այսպես վտանգավոր ժամանակահատվածը, վտանգավոր իրավիճակ է ստեղծվում, հատկապես մայիսի 28-ին, սիրելի բարեկամներ, մայիսի 28-ին Երևանի ժամանակով ժամը 16-ին հստակ մենք քառակուսի ունենք Սատուրնի և Արեգակի։ Սատուրնի և Արեգակի հստակ, ահա, քառակուսին։ Դե դա արդեն նշանակում է, որ ինչ որ սահմանափակումներ, ինչ որ, չգիտեմ, բարդ իր լարված իրավիճակ է ստեղծվելու, առհասարակ Մարսի մուտքով արդեն առյուծ աստղակերպ ձևավորվում է, այսպես կոչված մեծ քառակուսի, մեծ քառակուսի մի կողմից Յուպիտերը եւ Հյուսիսային հանգույցը գտնվում են ցուլ աստղակերպում, եւ մյուս կողմից նաեւ այդ Մարսը գտնվում է Առյուծում, որի դիմաց գտնվում է Պլուտոնը։ Պլուտոնը կգտնվի Ջերհոս աստղակերպում, եւ այդ մեծ քառակուսին, այսպես կոչված մեծ ֆատալ քառակուսին, այսպես ճակատագրական քառակուսին, նա գործել է մինչև հունիսի 11, որտեղ հունիսի 11-ին Պլուտոնը այսպես հետ է գնում դեպի այդեղ ջուր։ Այդ ժամանակվանից արդեն կսկսեն շարունակվել, կսկսեն այսպես կրկնվել այն իրավիճակները, որոնք տեղի են ունեցել այն ժամանակ, երբ որ Պլուտոնը այդ եղջյուրում էր, որոնք ամենևին էլ բարենպաստ իրավիճակ չի մեզ համար։ Բայց ամեն դեպքում այդ քառակուսին, այդ մեծ քառակուսու գոյության ընթացքում, քանի դեռ այդ մինչև հունիսի 11-ը պահպանվում է այդ քառակուսին, այդ բոլոր գործողությունները, որոնք տեղի կունենան, նրանք կպայմանավորեն մոտակա 20 տարվա այդ բոլոր իրադարձություններ զարգացինքը, եթե հանկարծ այդ ընթացքում թշնամին ունենա հաջողություն, բնականաբար դուք պատկերացնում եք, թե 20 տարի շարունակ մենք ունենալու ենք բավականին բարդ իրավիճակ, սիրելի բարեկամներ։ Ինչ է սպասվում, սիրելի Նաիրա, անհատական խորհրդատվության համար կարող եք զանգահարել եթերից հետո, մենք կպայմանավորվենք։ Այժմ ես ներկայացնում եմ այն, ինչ որ խոստացել եմ, այսինքն Արեգակը երկորակներում ինչ դեպքեր են մեզ սպասվում։ Նախ եւ առաջ այդ քառակուսին, այդ լարված քառակուսին, եւ այնուհետեւ իհարկե, այնուհետեւ ինքը Արեգակը Սատուրնի հետ հարաբերակցությունից գնում է դեպի Մարս մոլորակի հետ այդ հարաբերակցությունը, այսինքն կներեք Մարսի հետ նա ավելի շուտ կմտնի սեքստիլի մեջ, Մարսի հետ նա անմիջապես մտնելով հետաքրքրական հենց այսօրը շատ հարուստ է ասպեկտներով, բացի դրանից, որ Պլուտոնի հետ նա ունի եռանկյունի, նաև սեքստիլ ունի Մարս մոլորակի հետ, ինքը ինչ որ կարևոր պայմանավորվածություններ են ստեղծվում, ձեռք բերվում, բայց ամսի 28-ին բավականին բարդ իրավիճակ է ստեղծվելու, քանի որ Արեգակը գնում է դեպի քառակուսի Սատուրն մոլորակի հետ, իհարկե հունիսից արդեն շատ ավելի լարված իրավիճակ է ստեղծվում, հունիսի 1-ին այդ լարված քառակուսին է մեր մոտ ստեղծվում, քանի որ նաև լուսինն է հայտնվում կարիճ աստղակերպում, հենց մայիսի այսպես 31-ի լույս 1-ի, լույս հունիսի 1-ի գիշերը, այդ նաև հունիսի 1-ի ցերեկը, այդ տաու քառակուսին բավականին ակտիվ է լինելու, հենց վաղ առավոտից շատ ակտիվ լինելու է, այդ հասկանալի է, որ լարված է։
շատ լարված իրավիճակ է ստեղծելու, հենց այդ օրը շատ ճակատագրական օրը լինելու, գիտեք, որ այդ օրը նշանակված են բանակցություններ Կիշնևում, հայ-ադրբեջանական բանակցություններ, որոնց մասնակցելու են նաև Ֆրանսիան և Գերմանիան, և շատ լարված իրավիճակ է նաև այն տեսանկյունից, որ տեղի է ունենալու այդ օրը Յուպիտերի խավարում, ну, սիմվոլիկ ասած խավարում, որովհետև Յուպիտերը միանում է հյուսիսային լուսնային հանգույցին և դիմացը կանգնում է լուսինը, շատ բականին լարված է այդ օրը։ Հունիսի 4-ին մենք ունենալու ենք Երևանի ժամանակով 7:41 րոպեին ունենալու ենք լիալուսին, ունենալու ենք լիալուսին հունիսի 4-ին 7:41, ահա այդ լիալուսինը 13 աստիճան աղեղնավորում, դե ամեն դեպքում շարունակվում է նաև արեգակի այդ քառակուսին Սատուրնի հետ, նաև լուսինն է մտնում այդ հարաբերակցության մեջ, որը շատ լարված իրադրություն է ստեղծելու։ Իհարկե դրանից հետո արդեն նաև հունիսի 5-ն է հետաքրքիր, որովհետև մի կողմից Վեներան մուտք է գործում, սիրով գեղեցկության մոլորակ Վեներան մուտք է գործում Առյուծ, ահա Առյուծների համար շատ բարենպաստ ժամանակահատված է սիրային իմաստով, որովհետև Վեներան բավականին երկար, մինչև հոկտեմբերի 9-ը նա շարունակ մնալու Առյուծ աստղակերպում, և եթե դուք ինչ-որ այսպես նախկինում սեր եք ունեցել և չի ստացվել կամ նախկինում ընդհատվել են ձեր հարաբերությունները, ապա այս ամիսների ընթացքում, այսինքն արդեն հունիսի 5-ից սկսած մինչև հոկտեմբերի 9-ը դուք հնարավորություն կունենաք արգավորելու ձեր սիրային կյանքը, սիրելի առուծներ։ Իհարկե նաև մյուս նշանների համար եւս շատ, հատկապես հրեղեն նշանների համար բարենպաստ եւ օդի նշանների համար բացառությամբ ջրհոսների, որովհետեւ ջրհոսներին դիմակայում է Առյուծը, եւ երբ որ Վեներան եւ Մարսը մուտք են գործում հակառակ նշան, ապա իհարկե հնարավոր են ինչ-որ կոնֆլիկտներ լինեն, բաց այդ թշնամիներ ստեղծվեն ձեզ համար, սիրելի ջրհոսներ, ջրհոսներ պետք է զգուշ լինեն առհասարակ մայիսի 20-ից մինչև հուլիսի 10-ը, որտեղ հուլիսի 10-ին նոր Մարսը դուրս է գալիս ջրհոսից, սակայն Վեներան է շարունակ մնալու մինչև հոկտեմբերի 9-ը ջրհոս բանում Առյուծում, և հատկապես ջրհոս կանեք պետք է զգուշ լինեն դավաճանությունից, որովհետև Վեներան նա, այսպես ասած, հակամարտնու հակամարտող չէ, մրցակից է, մրցակցուհի է հայտնվելու, հնարավոր է հայտնվի մրցակցուհի, որը ինչ-որ խնդիրներ առաջացնի ձեզ համար, սա է վտանգը, կամ ինչ-որ նախկին սեր կարող է նաև առաջ հայտ գալ ու այդ բոլոր հարաբերությունները։ Ցուլերի մասին շատ ենք խոսել, սիրելի Աննա Գրիգորյան, ա չէ, Գրիգորյան, օ, արդեն աչքերը չեմ տեսնում, չէ, շատ եմ խոսել, նաև վիդեոներ ունեմ Ալիքիս վրա աստղային խորհրդատուանի Հախվերծանի հետ, ով բաժանորդագրված չի, խնդրում եմ անպայման բաժանորդագրվել Ալիքիս։ Հաջորդը իհարկե այդ հունիսի 5-ը ինչով է հետաքրքիր, նախ Վեներան է մտնում Առյուծ աստղակերպ և անմիջապես կրկին Պլուտոնի հետ դիմակայությունը, և Մարսը և Վեներան դիմակայում են Պլուտոնին։ Սիրելիներ, ես ձեզ ասեմ, որ բավականին այսպես բարդ իրավիճակ է, հիմա ես նաև մի փոքր ավելի ուշ Մարսի մասին կխոսեմ և կասեմ, թե ինչ է սպասվում ռազմաքաղաքական իմաստով, նաև շատ վտանգավոր իրավիճակներ։ Հիմա միան խոսենք արևի մասին, նաև հունիսի 7-ը բավականին բարդ լարված օր է, որովհետև այստեղ արևը սեքստիլ է կազմում սև լուսնի հետ, ու ընդհանրապես երկուրակներում բավականին այսպես լարված հարաբերա, հատկապես որ ձկների հետ լարված հարաբերակցություն է, այսպես բավական բարդ
մութ էներգետիկա է, որով տեսև ուժերը ակտիվ կարողանում են ներգործ, եթե դրական հարաբերակցություն է կազմում։ Հունիսի 18-ին մենք ունենալու ենք նորալուսին, Երևանի ժամանակով 8:37 րոպեին կլինի հունիսյան նորալուսինը, 8:37, ևս էսպես շատ էսպես լարված նորալուսին է, որովհետև միաժամանակ նա քառակուսի է կազմում, արևը և լուսինը քառակուսի են կազմում Նեպտուն մովրակի հետ, իսկ Նեպտունը դա անորոշություն է, այսպես մութ էներգետիկա է, շատ խապկանքներ է առաջացնում Նեպտունը, հատկապես այդպիսի քառակուսիների ժամանակեղծ ինֆորմացիա կարող է տարածվել, մի խոսքով շատ բարդ իրավիճակ։ Այդքանն են արեգակի հարաբերակցությունները և շատ կարևոր օր է լինելու նաև հունիսի 11-ը, հենց 19-ին հունիսի հստակ քառակուսի է, այսինքն մայիս հունիսի 18-ից 19-ը անգամ մինչև 20-ը այդ քառակուսին պահպանվում է և կեղծիքի, խապկանքի, իլյուզիաների, կեղծի տեղեկատվության հավանականությունը բավականին բարձր է, սիրելի բարեկամներ։ Եվ հունիսի 11-ը ինչով է հետաքրքիր, որ հունիսի 11-ին գրեթե միաժամանակ նախ Մերկուրին մտնում է հենց երկվորյակների մեջ, իսկ երկվորյակների մեջ իհարկե շատ ակտիվ է Մերկուրին, նա արդեն լավ է ճամփորդությունների համար, լավ է տարբեր բանակցությունների համար, այսինքն այդ ժամանակատվածը շատ ավելի բարենպաստ է, քան այդ ժամանակատվածը, որի վրա նշանակված են այդ բանակցությունները, որտեվ նաև Մերկուրին ուղեղի այդ բոլոր գործընթացները կարգավորում է, մտքերը ակտիվացնում է, ավելի հստակություն է մտցնում մեջ, այսպես բանական պրոցեսների մեջ հստակություն է մտցնում։ Եվ միաժամանակ նաև Պլուտոնը, այդ ավերիչ մոլորակը, նա հետ է գնում այդ ձեղջուր, նա հետ է գնում այդ ձեղջուր, հեռանում է Մարսի հետ և Վեներայի հետ այդ լարված դիմակայությունից, բայց նա մուտք է գործում այդ ձեղջուրի 20-ին աստիճան, որը Մարս մոլորակի էգզալտացման աստիճանն է, այսինքն շատ ավելի ագրեսիվ է դառնում և շատ ավելի վտանգավոր և հնարավոր է կրկնություն այն բոլոր գործողությունների, ռազմական իրավիճակների, որոնք տեղին ունեցել մեկ տարվա ընթացքում, նախորդ մեկ տարվա ընթացքում, մինչև մարտի 23-ը, երբ նա մուտք է գործել արդեն ջրհոս, այսինքն շատ լարված իրավիճակ է։ Բարև ձեզ, երկորյակներ աշխատանքում հաջողություն կունենան, դե հիմա երկորյակներին քառակուսի է կազմում նախ Սատուրնը և հետո Նեպտունը, մի փոքր իհարկե բարդ իրավիճակ է ստեղծում երկորյակների համար, բայց դե որպեսզի հստակ պատասխանել ձեր հարցին, իհարկե պետք է իմանալ ձեր ծննդյան տվյալները, նաև ձեր ծննդյան ժամը, շատ կարևոր է, որպեսզի տեսնենք, թե 10-րդ տունը որտեղ է գտնվում, 6-րդ տունը որտեղ է ձեր մոտ գտնվում, այսինքն աշխատանքային տներ 2-րդ տունը որտեղ է գտնվում, որ մի խոսքով հունիսը, հատկապես հունիսի սկիզբը շատ բավականին լարված է, բավականաչափ լարված իրավիճակ է։ Ահա, ինչ վերաբերվում է, հա, երկորյակների մասին իհարկե հիմնականում այսքանը, լավ հարաբերակցությունները կազմում են առյուծում գտնվող այդ Մարսի և Վեներայի հետ հիմնականում, դե դա ավելի շատ էներգիա հետ է կապված, այսինքն ակտիվություն, էներգիա կունենաք, սենց սիրային հնարավոր ինչ-որ նոր հանդիպումներ տեղի ունենան, կույսերից կխոսենք, կույսերից համ։ Այժմ անցնենք Մարս մոլորակին, որպեսի հասցնենք ամբողջ այդ թեմաները, որպեսի ես ձեզ ներկայացնեմ։ Դե գիտեք, արդեն ես էջումս տեղադրել էի այդ նյութը, որ Մարս մոլորակը, ուրեմն մայիսի 20-ին, Երևանի ժամանակով 19:35-ին մուտք է գործում առյուծ աստղակերպ։ Դե առյուծ աստղակերպը կայուն նշան է, Մարսը
շատ էսպես մեծ ահոգի է, բարի է առյուծ նշանում, բայց նաև Մարսը ընդհանրապես երբ մոլորակները կուտակում են առյուծում, առյուծը նախ եւ առաջ ագահ է, այսպես որտեղ է իմ առյուծի բաժինը, միշտ ինքը ուզում է իրանով անել, այսինքն այդ ագահությունը գծված կլինի բոլոր այդ բանակցություններում, տարածքային զիջումներ են հնարավոր եւ ռազմական հենց այդ հարցակումներ, հենց ավելի շատ տարածքներ կորզելու նպատակով, որտեղ Մարսը առյուծում այսպես շատ, այո, նա մեծ ահոգի է, նա բարի է, բայց նա նաեւ սիրում է Իրանը Իրանով անել։ Եվ բացի դրանից, երբ Մարսը մուտք է գործում առյուծ, իհարկե անմիջապես ձևավորվում է այդ լարված տաոքառակուսին Յուպիտեր, Մարս եւ Պլուտոն, որը ռազմաքաղաքական շատ հզոր լարվածություն է առաջացնում։ Դե եթե այդպես վերցնենք պատմականորեն, եթե վերցնենք ինչ է նշանակում այդ Մարսի եւ Պլուտոնի դիմակայությունը, որը հիմա մենք ունենք, այժմ հենց մենք ունենք եւ որը իր ազդեցությունը կպահպանի ըստ էության մինչեւ հունիսի 11-ը, երբ Պլուտոնը հետ գնա այծեղ ջուր, բայց այծեղ ջուրը մտնելով նա մտնում է որտեղ, նա մտնում է Մարսի փառավորման նշան աստիճանը, 28-29 աստիճաններ, այ դա շատ իհարկե մտահոգիր։ Այսինքն ըստ էության այդ բովանդակությունը Մարսի ագրեսիվ այդ էներգետիկայինն է պահպանում այդ Պլուտոնը։ Եվ նախ ինչ է տեղի ունեցել այդ մոտակայքում, այդ դիմակայությամբ Պլուտոնի եւ Մարսի, սկսվել է երկրորդ համաշխարհային պատերազմը սեպտեմբերի 1-ին 1939 թվականին։ Մարսը այդ ժամանակ գտնվել է այդ եղջերում, իսկ Պլուտոնը նոր էր մտնում Արյուծ, աստղակերպ, շատ հետաքրքիր հակառակն է, հիմա Պլուտոնը գտնվում է ջրհոսում, ջրհոսի այդ եղջերի այդ սահմանագծին, իսկ Մարսը նոր է մտնում Արյուծ, ու բավականին մտահոգիչ է դա։ Հետաքրքիր է, որ նաև հայրենական մեծ պատերազմը, որը 41 թվին էր սկսվել, ունիսի 21-ին, 22-ին, այդ գիշերը, ուրեմն այդ ժամանակ էլ Մարսը դիմակայում էր Նեպտուն մոլորակին, եւ Մարսը այս տարի օգոստոսի 23-ին մոտ այդ ժամանակատվածում եւս դիմակայելու է Նեպտունին, այսինքն ոնց որ կրկնվում են այդ դիրքերը։ Առաջին համաշխարհային պատերազմի սկզբի ժամանակ այդ նույն նշաններում, այսինքն այդ Արյուծի սկիզբ եւ Ջրհոսի սկիզբ, գտնվում էին Ուրանը եւ Արեգակը, այսինքն Արեգակը Արյուծում, իսկ Ուրանը Ջրհոսում էր գտնվում։ Դա առաջին տեխնոլոգիական պատերազմն էր մարդկության պատմության մեջ, այսինքն մեզ հայտնի պատմության մեջ, որովհետև նախամարդկային քաղաքակրթությունները արդեն իսկ ունեցել են այդ տեխնոլոգիական պատերազմները, այսինքն այդ պատերազմները, որտեղ օգտագործվել են տեխնիկական միջոցներ, քիմիական զենք եւ այլն, դա այդ ամենը սկսվել է հենց ակտիվ կիրառվել առաջին համաշխարհային պատերազմի ժամանակ, եւ դրա համար էլ այդ Արեգակի ուրանի դիմակայությունը, ավիացիան նաեւ սկսել է կիրառվել այդ ժամանակ, այս է դրա նշանն է։ Իհարկե Արեգակը այս անգամ արդեն հուլիսին նա Պլուտոնի հետ է դիմակայելու այդ նույն գրեթե աստիճաններում, կամ չէ, ավելի շատ հուլիսի վերջ, այ հիմա ես հստակ ձեզ ասեմ, երբ է Արեգակը դիմակայելու Պլուտոնին, ուրեմն արդեն խեցգետնի վերջում, հա, խեցգետնի վերջում դա կլինի հուլիսի 20-ի մոտակայքում, եւ այդ ժամանակ միաժամանակ նաեւ Սատուրնը Մարսի հետ, այդ հուլիսը շատ լարված, շատ ավելի լարված ամիս է սպասվում, քան հունիս, ասեմ ձեզ, եւ ագրկին այդ մեծ քառակուսին է, երբ Արեգակը մուտք գործի Արյուծ, Արյուծ շատ բականին այսպես մտահոգիչ է, այսինքն այս տարի շատ բականին ագրեսիվ իրադարձություններ են սպասվում, այդ հատկապես հուլիս, օգոստոս, մինչև սեպտեմբեր այդ ժամանակահատվածում շատ
մտահոգիչ, ագրեսիվ և Սատուրնի Մարսի դիմակայությունը երկու չար մոլորակների։ Նախ սկսվում է հիմա, երբ Պլուտոնը դիմակայում է Մարսին, դե ձեռք են բերվում ինչ-որ պայմանավորվածություններ, որոնք արդեն իսկ իրագործվեն հետագայում, և դա մենք կտեսնենք և հուլիսին, երբ հուլիսի սկզբից, երբ Ուրանը մտնի 21 աստիճանի մեջ այդ չարաբաստի, և հետո արդեն և Արեգակը դիմակայի Պլուտոնի հետ, նաև Սատուրնը դիմակայի Մարսին, երկու չարերը իրար սկսեն դիմակայել, նետագամ նաև Մարսը կսկսի դիմակայել Նեպտունին։ Բարդ իրավիճակ է ստեղծվելու արդեն նաև հիմնականում այդ ռուս-ուկրաինական ճակատում, բայց ես կարծում եմ, որ արդեն դեպի սեպտեմբեր շատ իրավիճակներ կսկսեն աստիճանաբար հանգուցալուծվել։ Հնարավոր են նաև աշնանը որոշակի պայմանավորվածություններ արդեն ձեռք բերվեն։ Բարև ձեզ կասեք, օյ, բարև ձեզ կասեք, ջրհոսները հունվար ամսի ծնվածներն են։ Ջրհոսները դա արդեն հունվարի 21-ից մինչև փետրվարի 20-ը ծնվածներն են։ Պետք է անհատապես նաև, որ տարբեր տարիներին 20-21 իրանք այսպես լողացող է, այսպես հստակ չի։ Այսինքն Մարսի այդ բոլոր հարաբերակցությունները, նաև Մարս մոլորակը Ուրան մոլորակի հետ, այդ հեղափոխական անկայուն մոլորակի հետ ևս քառակուսի է կազմելու մոտակա ժամանակներում։ Այժմ ես ասեմ ձեզ, երբ է հունիսի ընթացքում դա կլինի, ասիկ հունիսի սկիզբ մինչև հունիսի 11 վականին բարդ էտապներ են մեզ սպասվում։ Մի փոքր ավելի ուշ, իհարկե Մարսը կազմելու է Ուրանի հետ այդ քառակուսին, դա արդեն տեղի կունենա հունիսի 20-ից հետո հստակ քառակուսին եմ ես ուզում ձեզ ասեմ, որ արդեն իհարկե հունիսի 20-ից հետո տեղի կունենա այդ քառակուսին Մարսի և Ուրանի միջև, հունիսի 25-ին տեղի կունենա։ Միաժամանակ Մարսը միանում է Սև լուսնի հետ, Մարսը միանում է Վեներայի հետ, դրանք շատ այսպես ակտիվ ռազմական դիրքեր են։ Հունիսի վերջն էլ է, այսինքն 25-ից հետո ևս շատ իհարկե մտահոգիչ է բոլոր այդ մորակային կույտը, որը գտնվում է Առյուծում, Սև լուսինը, Մարս, ընդհանրապես Մարսը և Սև լուսին, դա շատ ագրեսիվ միություն է և խորհրդանշում է ռազմական տակտիկա, որը ստորաբար, ստորությամբ, այսպես շանտաժով, տարբեր այսպես հոգե բանական ճնշումներ գործադրելով, նաև ուժային ճնշումներ գործադրելով հասնել իր ուզածին, հա, այդ բոլոր ճակատներում շատ հավանական է հենց դա լինի, Մարսի և Սև լուսնի միության հետևանք, նաև Վեներան է միավորվում, դեր կարծես թե մեղմացնում է, բայց Սև լուսինը բական հզոր է առյուծ աստղակերպում և սա իհարկե մտահոգի չէ։ Անհատական իմաստով շատ լավ է առյուծների համար, նաև բոլոր հրեղեն նշանների համար և խոյերի համար այս դիրքերը և աղեղնավորների համար և առյուծների համար, ու առյուծների համար միակ բացառությունը կա, շատ ուժեղ էներգիա է գալու և դուք պետք է այդ էներգիան, Մարսը հզոր էներգիա է ձեզ բերում, պետք է կարողանաք այդ էներգիան իրացնել, ծախսել։ Նաև օդային նշանների համար բարենպաստ է, երկորյակների համար այս դիրքը շփման տարբեր երրորդ տանն է գտնվում, հնարավոր է ձեր, քան որ Վեներան հետ ընթաց է, հին սերը հայտնվի, նորից ինչ-որ հարաբերություններ լինեն, Մարսն էլ է երրորդ տանը, կարճ ճանապարհներ շատ է ունենալու։ Կշերքների համար նույնպես բարենպաստ է, դա արդեն դառնում է կշերքների համար 11-րդ տունը, 11-րդ տունը, հա,
Եվ ընկերական շրջապատը, ակտիվ շփումներ երազանքների իրականացում, այսինքն ակտիվ գործողություններ են ձեռնարկել, որպեսզի դուք այդ եւ այդ 7-րդ տանը ջրհոսների համար, այդ միությունը 7-րդ տանը ջրհոսների համար իսկապես վտանգավոր է, նաեւ Սև Լուսինը գտնում հնարավոր ինչ որ չար կամ վերաբերմունք ձեր ակտիվանան այդ բաց այդ թշնամիները սիրուհին այդ եռանկյունին սիրային այդ դա ջրհոսներին վտանգավոր է ընդհուպ մինչև հոկտեմբերի 9-ը, մինչև Վեներան դուրս գա Արյուծից, սա պետք է հիշել ջրհոսների համար, ջրհոսների համար միակ լավ լուրը նա է, որ Պլուտոնը դուրս է գալիս այդ ջրհոսից ունիսի 11-ին եւ արդեն վերադառնում է այդ եղջյուր, բայց այդ եղջյուրների համար, այս հատկապես այդ հունվարի երկրորդ կեսին ծնված այդ եղջյուրների համար մի քիչ լարվածություն կլինի, այն հնարավոր է ինչ որ նախկինում ինչ որ իրադարձություններ նորից կրկնվեն ձեզ հետ, սիրելի այծեղջյուր, որ Պլուտոնը հետ է գալիս դեպի ձեր նշանը, հատկապես է 17, 18, 19 հունվարի ծնվածների մասին է խոսակցությունը, նրանք հատկապես կզգան, եթե ձեզ ինչ որ դուք ինչ որ խնդիրներ եք ունեցել մինչև մարտի 23, այսինքն այդ լինի առողջական, լինի ֆինանսական, լինի տան հետ կապված ինչ որ հիպոտեկ եք վերցրել, վարկ եք վերցրել, ապա հնարավոր է ինչ որ նորից ստիպված լինեք վարկ վերցնել, նորից ստիպված լինեք, եթե հիվանդացել եք, ստիպված կլինեք նորից բուժվել, այսինքն տևական բուժում է անհրաժեշտ, այնպես որ շատ այսպես մտահոգիչ է հենց դրանց համար։ Մյուս այծեղջյուրների վրա Պլուտոնը այդքան մեծ ազդեցություն չի թողնի, որև նա հենց այդ վերջին աստիճաններում է շատ ակտիվ, հատկապես այդ հունվարի 15-ից հետո ծնվածների վրա առավելապես նա կունենա իր ազդեցությունը, այսինքն անցյալից այդ իրավիճակները, որ 15 տարի շանակ տեղի են ունեցել ինչ-որ ֆինանսական իրադրություններ, տարբեր ֆինանսական խնդիրներ եք ունեցել, վարկեր եք վերցրել, հիպոտեկ եք վերցրել, նորից ինչ-որ նմանատիպ իրավիճակներ կարող է կրկնվեն, դե Պլուտոնը, այսինքն ցանկացած մոլորակ, երբ որ հետ է գալիս եւ նույն աստիճաններով անցնում է, դա առաջացնում է նմանատիպ իրավիճակների կրկնություն, որոնք եղել են անցյալում։ Իհարկե կարող է դա նորովի լինել, այսինքն այս նույնությամբ այդ իրավիճակները չեն կրկնվի, բայց այնուամենայնիվ առիթներին շատ բարենպաստ է։ Ես սիրելի բարեկամներ, ես քանի որ ամեն ամիս տեղադրում եմ հաջորդ ամսվա այդ կանխատեսումները բոլոր կենդանակերպի նշանների համար, բայց դուք համառորեն չեք դիտում այդ վիդեոները, ես որոշել եմ այլևս այդ վիդեոները չտեղադրել, որտեղ դիտումներ չկան, իսկ իմ ժամանակը շատ սուղ է, ես բոլոր նշանների, մնացած նշանների համար այդ կանխատեսումները կներկացնեմ մյուս կիրակի եթերի ընթացքում, կիրակնորը եթերով որոշեցի այդպես անել, որովհետև դիտումները այսպես ես կասեմ չեք դիտում, դուք ես հարցումները դնում եմ, դուք պատասխանում եք այո, մենք ուզում ենք դիտել, շատ ուզում ենք այդ բոլոր ամսական կանխատեսումներ, բայց հաստատի չի ստացվում, այո, դուք բոլորը դիտում եք սիրելի Գայ Վարդանյան, բայց մարդիկ չեն դիտում, մյուս մարդիկ չեն դիտում, այդ պատճառով ես էլ դե չեմ կա, այսինքն այդքան ուղղակի դա շատ ժամանակատար է դա ներկայացնել, եւ նաման եթե դիտումներ 6 օրվա ընթացքում 1000 դիտում է, ես դա կներեք, պարզապես չեմ հասնում, որովհետեւ շատ ծանրաբեռնված աշխատում եմ, սիրելի բարեկամներ, ինձ էլ հասկացեք։ Ինչ վերաբերում է ձկներին, դե ձկների մոտ խառը իրավիճակա, ինչ պիտի լինի, որովհետև այդ Պլուտոն Նեպտունը շարունակում է գտնվել ձկներում, հատկապես այդ նրանց մոտ, ովքեր արդեն դեպի մարտի 15-ն են ծնված, 16, 17, այդ 18 այդ ձկների մոտ անորոշություն է, որտեղ Նեպտունը անցնում է իրենց արեգակով, իսկ ով որ ծնվել է փետրվարին, արդեն փետրվարի 20-ից հետո 25, 26 եւ այն, արդեն Սատուրնն է մոտենում նրանց արեգակին եւ նույնպես բարդ իրավիճակ է ստեղծում ձկների համար, այո, եւ գործնական բարդ իրավիճակ է, եւ առողջական Սատուրնն անցնում նրանց արևով,
Իհարկե շատ կարևոր է, թե որ տանն է գտնվում Սատուրնը, դա արդեն անհատապես է պետք նայել, բայց Սատուրնը տալիս է սկառնիկական քննություն, եթե դուք նախորդ ձեր կյանքում ինչ-որ խնդիրներ եք, սխալներ եք գործել, ապա Սատուրնը գալով արևի վրա ձեզ կպատժի, այսինքն անգամ ընդհուպ մինչև ազատազրկում, ինչպես եղավ իմ հաճախորդներից մեկի հետ։ Այսինքն շատ պետք է զգուշ լինել։ Դե դա արդեն կախված է ձեր վարքագծի, ձեր կյանքից, ինչ կյանքով եք դուք ապրել նախորդ, այսպես 15 տարին գոնե։ Պետք է ուսումնասիրեք, հասկանաք ինչ երեք արել, և արդեն Սատուրնը այսպես գալիս է և ցույց է տալիս, թե ինչ խնդիր եք ունեցել, ինչ սխալ եք ունեցել և ինչպես պետք է այն ուղղել։ Հա, ինչ վերաբերում է այդ Մարսի և Վեներայի միության առյուծում, աձկների մոտ դա ընկնում է 6-րդ տան մեջ, աշխատանքային տուն է, նաև առողջության հետ է կապված, այսինքն ինչ-որ շատ ակտիվություն աշխատանքում, մեծ ակտիվություն կամ աշխատանքի փոփոխություն կարող է լինել ձկների մոտ, համենայնպես մինչև հուլիսի 10-ը արդեն Մարսը գտնվում է ինձ բանում, նրանց 6-րդ աստղատանը, Վեներան այստեղ սիրավեպ աշխատավարում կարող լինել, ու նախկինում արդեն ինչ-որ մեկի հետ, որը արդեն ձեզ իսկ ծանոթ է, որտեղ Վեներան դառնում է հետընթաց հուլիսին, և հետո ինքը դուրս կգա արդեն 6-րդ տնից, միայն ձեր ձկների 6-րդ տնից, միայն հոկտեմբերի 9-ից հետո։ Այստեղ գտնվում է նաև Սև Լուսինը։ Դե Սև Լուսինը 6-րդ տանը կարող է տա ինչ-որ անհամապատասխան աշխատանք, որ շահագործեն այդ աշխատավայրում, շատ ստիպեն, որ դուք անեք այնպիսի գործեր, որ այդքան էլ ձեզ հաճելի չեն, ցանկալի չեն, բայց ամեն դեպքում նաև պետք է հետևեք առողջությանը։ Կարիճների մասին, դե կարիճների մասին այդ առյուծը կարիճների 10-րդ տունն է, Վեներան և Մարսը երբ գտնվում են 10-րդ տանը, իհարկե դա նպատակային տունն է, բարձրագույն մեր բարձրակետ այդ նպատակը, որ ամբողջ կյանքով դուք դնում եք և անպայման ցանկանում եք հասնել այդ նպատակին, պաշտոն, նաև սոցիալական դիրք, հնարավոր է ինչ-որ առաջարկություն, Վեներան է գտնվում այստեղ, 10-րդ տան առաջարկություն, ղեկավարության փոփոխություն կարող է լինել ձեր մոտ սիրելի կազմ, եթե դուք աշխատում եք ինչ-որ հիմնարկությունում, բայց այստեղ նաև Սև Լուսինն է, պետք չէ մոռանալ, որ այդ Սև Լուսինը, այդ ձեր առաջընթացը, բուրըն, այսպես որ դուք տանկի պես գնում եք, ուզում եք հասնել այդ ձեր նպատակին, ինքը կանգնացնում է, Սև Լուսինը միշտ կանգնացնում է։ Սև Լուսնի մասին ես վիդեո ունեմ իմ YouTube-յան ալիքում, կարծեմ եթերով ներկայացրել եմ Սև Լուսինը առյուծում, թե ինչ է նշանակում։ Սև Լուսինը առյուծում կլինի մինչև հոկտեմբերի սկիզբը, այնպես որ այս կանխատեսումները Սև Լուսնի մասին նաև ապտալ մինչև հոկտեմբերի հետաքրքիր, որ նաև Վեներան առյուծից դուրս է գալիս հենց հոկտեմբերի 9-ին։ Դե Սև Լուսինը Վեներայի հետ այդ սիրային խնդիրներ ա տալի, կարող է տալ նաև սիրային խնդիրներ, որտեղ պետք է զգուշ լինեք, երբեմն անում են այսպես կոչված մոգություն, սև մոգություն, սիրային այդ պրիվարոտները և այլն, դա շատ այսպես վտանգավոր է և վատ է ազդում առողջության վրա, այդպիսի բաներ մի արեք, այսինքն երբ որ կինը ամեն գնով ցանկանում է, որ տվյալ անձնավորությունը կամ նաև տղամարդիկ էլ են անում այդ պրիվառոտները, ասեմ ձեզ ոչ միայն կանայք են անում, երբ որ ամեն գնով ուզում են, որ այդ անձնավորությունը հենց իրենը լինի, դա Սև Լուսնի ազդեցություն առիթում, այդ վատ կարմա է ձևավորվում, շատ վատ, որ անպայման պետք է իմը լինի և այլն, և դրանից հետո խնդիրներ են առաջանում մարդկանց մոտ։ Դե խանդ է տալիս նաև Մարսը Վեներայի հետ է տարիզում, մեծ խանդ է, իմը պետք է լինի, իմ անպայման, իմ այդ այդ, պետք է հիշել ես դիրքը ինչ կտա։ Այդ միությունը ես ձեզ ասեմ, երբ կլինի Վեներայի և Մարսի միությունը, այժմ ձեզ ասեմ, արդեն հունիսի վերջում,
կդիտվի հուլիսին ալինելում, հուլիսին անգամ, Վեներայի և Մարսի միությունը, արդեն դա պես հուլիսի սկզբին, մինչև 7-ը, Ну, ха, մինչև 7-ը հստակ տեսնենք, երբ այն ամենայնիվ հստակ միություն չեն ունենում, մաքսիմալ մոտենում են, բայց հստակ չեն միավորվում, հստակ տեսնենք, ու Վեներան արդեն դանդաղեցնում է իր ընթացքը, մաքսիմալ մոտենալու են հունիսի վերջին, 25-ից հետո, բայց արդեն հետագան Վեներան սկսում է դանդաղել այդ հարցը, ու նա հետո հետ ընթաց է դառնալու արդեն հուլիսի մեջ, մինչև հուլիսի 10-ը, հուլիսի 7-ը, 10-ը այդ միություն արկածով հուլիսի 10-ին արդեն Մարսը մուտք է գործում, այդ ռազմական, ջած կույսը ռազմական նշան է, հետո երբ որ Մարսը մուտք է գործում այդ ռազմական նշան, արդեն հուլիսին շատ բարդ ռազմական գործողություններ են ունենում, շատ ուժեղ տարբեր տեխնիկաների օգտագործմամբ, կիրառմամբ, որտեղ պետք կույսը հենց այդ ռազմատեխնիկական սպառազինությունը, տեխնիկական միջոցներն են տարբեր, նաև հնարավոր է կիրառվի արհեստական բանականություն, այդ որ ռազմական նպատակներով կիրառվի նաև արհեստական բանականությունը, ու այս պատերազմի առանձնահատկությունը ես լինելու են, որ կիրառվելու են այնպիսի տեխնիկական միջոցներ, որոնք այդ նորագույն տեխնոլոգիաների հետ են կապված, այսինքն նաև տիեզերական, ինչ-որ սպուտնիկներ և այլն, և համակարգչային տեխնիկա և նաև արհեստական բանականության կիրառմամբ է լինելու, դե կույսը ինքը նորարարություն է գիտության մեջ բերում, այդ հենց Մարսը մտնի այդտեղ, այդ նորարարությունը կլինի անպայման, ու Սատուրնի դիմաց է կանգնում, որ շատ խիստ ամբար է նպաստեղ, խիստ հուլիսն է մեր մոտ ամենալարված, իհարկե նաև հունիսի մինչև կեսերը, նույնպես բավականին մենք լարված իրավիճակներ ունենք, այո, երկորակների համար այս երելի Ռոզայան, ես արդեն ասացի, որ կան զեղչեր երկորակների համար, այնպես որ համեցեք խորհրդատվության, խորհրդատվությունը հուլիս ամսվանից թանկանալու, այնպես որ շտապեք, քանի դեռ ամիսը չի ավարտվել։ Դե աղեղնավորների մասին, աղեղնավորները, նայեք, աղեղնավորների միակ խնդիրենա, որ Սատուրն է հիմա քառակուսի կազմում, նաև Նեպտունն է քառակուսի կազմում, աղեղնավորների այդ անորոշությունը կա, առկա բոլոր այդ անկայուն նշանների մոտ, այդ անկայունություն, այդ անորոշությունը Նեպտունի ազդեցությամբ իհարկե ինքը կա, բայց նաև Սատուրն է մուտք գործում, Սատուրն էլ լրացուցիչ խոչընդոտներ է ստեղծում, բայց ընդհանուր առմամբ, քանի որ արտահայտված է նաև Արյուծ աստղակերպը, որ Մարսն է այնտեղ, Վեներան այնտեղ, շատ բարենպաստ իրավիճակ է ստեղծում էներգետիկ, այսինքն ձեր ուժերը, ձեր ամեն ինչը տեղնա, դու կարող եք այդ խոչընդոտները հաղթահարել։ Դե խոյերի մոտ շատ լավ իրավիճակ է, Յուպիտեր մայիսի 16-ից արդեն մուտք է գործել նրանց երկրորդ աստղատուն, ես նախորդ եթերի ժամանակ արդեն մանրամասն ներկայացրեցի, խոյերի բոլոր ինչ են սպասվում բոլոր կենդանակերպի նշաններին, Յուպիտերի մուտքով ցուլ աստղակերպ, դե ցուլը ինքը կայուն նշան, այսինքն խոյերը պետք է կայուն իրենց նյութական ապագան կայուն ստեղծեն, որ մեկ տարվա ընթացքում նրանց այդ շանսը կտրվի նոր եկամուտների, աղբյուրներ և այլն։
Հեծգետինների մասին է, նույնպես ես ֆինանսական թեման շատ արտահայտված է նաև հեծգետինների մոտ, որովհետև ինչ, որտև Վեներան և Մարսը մուտք են գործում ձեր երկրորդ աստղատուն, երկար մինչև Մարսը մինչև հուլիսի 10-ը մնալու է երկրորդ աստղատանը, ակտիվ պետք է գումար աշխատեք, բայց նաև ծախսելու գայթակղությունն էլ մեծ է լինել, նամանավանդ Սև Լուսինը, պետք է զգույշ լինեք, շատ չծախսեք գումարներ, չափից շատ չծախսեք, որ հետագայում նորից ֆինանսական խնդիրներ չունեք, որովհետև պետք է հիշել, նաև Պլուտոնն է վերադառնում, հունիսի 11-ին խեցգետիններին եմ ասում, նա վերադառնում է և կանգնում է, ասում է դիմակայել ձեր արևին, հատկապես այդ վերջում ծնված խեցգետինները, այսինքն հուլիսի տենց 17, 15, 16, 17, այդ մինչև 20, այդ դրանք 20, 21, այդ հուլիսյան վերջին խեցգետինները, նրանց մոտ այդ պլուտոնը սկսում է դիմակայել արդեն արևին, այդ դա կրկին կարող է կրկնվել այն իրադարձությունները, որոնք տեղի են ունեցել արդեն այս տարվա սկզբին կամ նախորդ տարվա վերջում, պետք է տեսնել ձեր անհատական հորոսկոպը։ Այս եղջյուրների համար ասացի արդեն, որ շատ էսպես ստեղ 8-րդ տանն է, Մարսը Վեներայի հետ ֆինանսական խնդիր են նորից ծագելու։ Այո, շատ անորոշ վիճակում եմ ճամփորդության մասին։ Դե ճամփորդության մասին պետք է արդեն գաք, ես նայեմ ձեր անհատական հորոսկոպը, տեսնենք ճամփորդությունների 9-րդ տունը ինչ վիճակում է ձեր մոտ, որ հասկանանք, թե երբ է պետք այդ։ Դե ես կոնկրետ ավելի շատ հուլիսին խորհուրդ չեմ տալիս ճամփորդություններ, ինքիս շատ լարված է հունիսը, դեռ բարեխառն է, բայց նո էլի լարված է, բայց այդ աստիճանի լարված չի, դե չգիտեմ, հուլիսն եմ ես ամենաբարդը տեսնում այս տարվա բոլոր այդ ամիսների մեջ, ամենաբարդը հուլիսն է իմ, ըստ իմ պատկերացումների։ Սիրելի Գայ Վարդանյան, գրում եք, մեծ հաճույքով կգամ, երբ լինեմ Հայաստանում, դուք խորհրդատվությունը ես տասեմ նաև օնլայն, վայբերով կամ ոցապով խնդրեմ, ոչ մի խնդիր չկա, եթե շտապ հարցեր են, կարող եք նաև օնլայն դիմել, օնլայն խորհրդատվություն ստանալու համար։ Դե մայիսի 9-ին եք ծնվել, մայիսի 9-ին այդ ուրանը հիմա ձեր արեգակի մոտակայքում է գտնվում, շարունակվում է տուրբուլենտությունը ցուլերի համար, շարունակում է ուրանը գտնվել ցուլ աստղաբեկակերպում, մինչև կարծեմ 25 թվականն է գտնվում է այնտեղ, հատկապես այդ վերջին ծնված մայիսի 10-ից հետո ծնվածներն ու 9-ը, չեմ հիշում, որ աստիճանն է ցուլ է, պետք է նայել մայիսի 9-ը, որ աստիճանն է ցուլի, այժմ ես տեսնեմ, որ դա որ աստիճանն է, դա 18-րդ աստիճանը, հենց ուղիղ ուրանը միացած է հիմա ձեր արևի հետ, դա բերում է տուրբուլենտությունը, շարունակվում է անորոշությունը, ցուլը չի սիրում անկայունություն, բայց ուրանը բերում է այդ անկայունությունը ձեր կյանք։ Պես որ սիրելիներս պետք է զգուշանալ, դե պետք է զգուշանալ, ոչ թե պետք է զգուշանալ, այլ պետք է չդիմադրել այդ փոփոխություններին, ցուլերը չեն սիրում փոփոխություններ, նրանք սիրում են այդ ամեն ինչը, որպեսզի լինի կայուն, նրանք չեն սիրում այդ կոմֆորտի զոնայից դուրս գալ, իսկ ուրանը անընդմեջ ձեզ դրդում է, որ դուրս բերի այդ զոնայից, այդ կոմֆորտ զոնայից, և եթե դուք դուրս գաք, ձեր կյանքը ավելի հետաքրքիր կդառնա, հավատացեք։ Դա ընդհանուր խորհուրդ բոլոր ցուլերին, ու հատկապես նրանց, ովքեր մայիսի 9-ից հետո են ծնվել, որտեղ հիմա արդեն ուրանը տեղափոխվելու է դեպի ձեր արևը, դե արդեն դուք բոլորը զգացել եք ուրանի ազդեցությունը 18 թվականից, բայց այն վերջում ծնված ցուլերը, այսինքն մայիսի 10-ից հետո մինչև 20 այդ ծնվածները, նրանք այս երկու տարիների ընթացքում դեռ ավելի ուժեղ կզգան այդ ուրանի ազդեցությունը։ Դե ջրհոսների մասին արդեն
Կարծես թե այդ կանխատեսումները բոլորի համար տրվեցին, մենք կշարունակենք կենդանակերպի նշանների համար կանխատեսումները հաջորդ կիրակնորյա եթերի ժամանակ։ Այժմ, սիրելի բարեկամներ, արդեն շուրջ 1 ժամ մենք եթերում ենք, 1-2 հարցի եւս կպատասխանեմ եւ այսքանով ավարտենք, որովհետեւ շատ երկար ժամանակ արդեն եթերում ենք։ Ես խնդրում եմ 1-2 հարց կարող եք գրել, արդեն ասեցի առույցների մասին, ինչպես կապնվել Ռուզան Նարությունյան գրում, ինչպես կապնվել ձեր հետ, դե կարող եք եւ հեռախոսահամարները կան իմ Facebook-յան էջում եւ YouTube-յան ալիքում, կարող եք անպայման, ես ձեզ խնդրում եմ բոլորին բաժանորդագրվել YouTube-յան ալիքիս, այժմ ես հղումը կներկայացնեմ եւ խնդրում եմ բաժանորդագրվել, որպեսզի բաժանորդ բոլոր կանխատեսումները, շատ ամենօրյա կանխատեսումներ եմ ես տալիս, որոնք շատ ճշգրիտ են, օրով ժամով կատարվում են, կարող եք դուք ինքներդ նայել, եթե չեք դիտել այդ ամենօրյա կանխատեսումների վիդեոները, ես խորհուրդ եմ տալիս անպայման նայել, շատ հետաքրքիր վիդեոներ են, կարճ վիդեոներ են, այս աստղային խորհրդատու Աննա Հախվերդյանի հետ այդ YouTube-յան ալիքում այդ վիդեոները ես գրեթե ամեն օր ներկայացնում եմ ձեզ, եւ նաեւ 2-3 օրը մեկ նաեւ ներկայացնում եմ կենդանակերպի նշանների համար կանխատեսումները, սիրելի բարեկամներ, այնպես որ կարող եք դիտել, կարող եք գրեթե ամենօրյա ռեժիմով ես այդ կանխատեսումները կենդանակերպի նշանների համար տալիս եմ։ Դե, սիրելի Աննա Գրիգորյան, դուք հարցնում եք, իսկ ամսի 28-ից հետո ինչ կլինի մեր երկրի հետ։ Դե ես արդեն ներկայացրեցի, որ բավականին լարված իրավիճակ է, արդեն հենց այդ մայիսյան նորալուսնից հետո, մայիսի 19-ից հետո շատ մեր մոտ այսպես բարդ իրադարձություններ են սպասվում, մայիսապատը նույնպես շատ լարված է։ Ես ամենօրյա ռեժիմով անդրադառնում եմ այդ մոհրակային դիրքավորումներին, բոլորը ներկայացնում, լուսնի հատկապես հարաբերակցությունները մյուս մոհրակների հետ բոլորը ներկայացնում եմ, նախազգուշացնում եմ, երբ որ կան վտանգներ այդ ամենը, բայց հատկապես մայիսի վերջը, կարծիքով նաև հունիսի 1-ը, հատկապես այդ հունիսի 1-ը շատ ծանր օր է լինելու մեր երկրի համար, շատ ծանր օր։ Դե այնտեղ ձևավորվում է մեծ Տաո քառակուսի, մեծ քառակուսին, ոչ թե Տաո քառակուսը, մեծ քառակուսի է ձևավորվում, որը առաջացնում է անխուսափելի ճակատագրական բարդ իրավիճակներ։ Այն դա շատ այսպես ու նաև կյանքի վտանգ, ես ասեցի այդ Գրիգորի Խաչատուրովի համար, այս դա շատ վտանգավոր է, իհարկե նաև այն հարց հետ կապված, որ ինչու է վտանգավոր, որովհետև նաև մեր երկրի ղեկավարի ծննդյանօրն է հունիսի 1-ը, իսկ դուք գիտեք, որ երբ ծննդյանօրվա այդ սոլարը եւս ազդում է, աշխատում է եւ վատ հարաբերակցություններ են մոհրակային ձևավորվում, դա իհարկե շատ բացասաբար է անդրադառնում երկրի վրա, ինքնին երկրի վրա, կոնկրետ ոչ միայն կոնկրետ այդ անձնավորության վրա, այլ երկրի վրա առհասարակ։ Դե պետք է հետևեք աստղային խորհրդատու Աննա Հախվերդյանի հետ այդ ալիքին, ես մանրամասն այդ օրերը անգամ ժամերով կանխատեսումները տալիս եմ, թե ինչ կլինի ամեն օր, ամենօրյա ռեժիմով կա, կարող եք դիտել։ Այսքան է, սիրելի բարեկամներ, ես շատ ուրախ եմ եւ երջանիկ եմ, որ դուք այսօր եւս ինձ հետ էիք, որ դուք հետաքրքրվում եք աստղաբանությամբ, անտարբեր չեք մեր երկրի ապագայի հետ կապված, ուրախ եմ բարդ իրավիճակներ, այսինքն արդեն հիմա լարված իրավիճակ է այդ Աշոտիկի ինչ որ կեղծ առևանգման հետ կապված, այդ զոված 44-րդ պատերազմում զոված զինվորների ծնողներն են նստացությանում հիմա հրապարակում, խոսքով շատ արդեն այդ լարվածությունը երևում է, բայց դեռ պիկին կհասնի իհարկե
այս մայիսի վերջում։ Այսքանը սիրելիներես, ես ուրախ էի ձեզ բոլորի տեսնել, ուրախ էի, որ դուք այսօր ևս ինձ հետ եք։ Ստեսություն, ես ձեզ մաղթում եմ ամենայն բարիք, երջանկություն, հաջողություն, կհանդիպենք, հաջողություն։